Բարև ձեզ, ես Սարգիսն եմ։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ իրականությունն ավտոպահեստամասերի շուկայում։ Արհեստավորները բաժանվում են երկու խմբի՝ բարեխիղճ բարեխիղճովիչ, ովքեր բարեխիղճորեն կատարում են իրենց աշխատանքը, և խափեմ ծախեմիչ, ովքեր անգամ չինական պահեստամասերը վաճառում են օրիգինալի փոխարեն և ասում, որ դեր են կանգնում։ Արդյունքում նրանք շատ փող են աշխատում, իսկ դուք մնում եք խափված։ Արաք առաքում։ Մենք աշխատում ենք պաշտոնական ներկայացուցիչների հետ և առաքում պահեստամասեր ցանկացած վայր հաշված րոպեների ընթացքում միմիայն խանութի վաճարկի գնով։ Արաք առաքում։ Խնայեք ձեր ժամանակը և նյարդերը։ Ай, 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 ай
Ya, ya, ya.
Grazie.
Yeah.
ճիշտ էր ասած։ Thank you.
Ciao,
Ցից կանգարողը կա հենց այդտեղից որ իջնեք դիմա հա իջեք այդ մոքի մոտ հա այն տուն գիտեք այն մոտ երեք րոպե է սպասում հա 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 Therapist asked for me. What's going on? Valera! Thank you.
Let's go!
Ես մեքենապահություն հարցեից անվճարարակում առակնկալ նվերներ 5% cashback։ Այո, ճիշտ լսեցիք, 5% cashback Yamex Sky-ից ցանկացած պատվերի դեպքում։ Գրանցվեք Sky-ում, նշեք առաջարկման գրասենյակը եւ մեր մասնագետի օգնությամբ ընտրեք ցանկացած պահեստամաս։ Դեպի cashback-ի կուտակած միավորներն օգտագործեք առաջարկման ծառայություններից օգտվելիս։ Արագ առաքում, խնայեք ձեր ժամանակը եւ նյարդերը։ Cut!
Ara çıkın da.
Ha ha!
Zombie, what's it gonna be?
Ne kadar?
Thank you.
Kelle haavatse.
euro. Ոբո, հավքվե, կարա ինչ ունեք, չունեք, դրեք, վերջին եք բրոպենակ։ Հանա ուստատ ինչի։ Հանա ճասից ուղեց է ամենակրվեք։ Հավերա։ Oh!
This is Jack. He doesn't like running, but he has two. Aragaraku. Delivery of car spare parts and accessories to any part of Yerevan, only in a few minutes. We are cooperating with more than 100 stores. We will find and deliver everything your car needs, very quickly and at the most affordable price. Aragaraku. Save your time and nerves.